Լրագիր ԵՄ-ը գրում է. Ղարաբաղյան հակամարտության կարգավորման շուրջ իրավիճակը մոտ է զրոյական կետին։ Նիկոլ Փաշինյանը Իրանում հնչեցրեց բանակցությունները շարունակելու իր պայմանները, իսկ Բաքուն միանգամից մերժումով պատասխանեց։ Հայաստանը շարունակելու է պնդել Արցախի ինքնորոշման իրավունքի ճանաչումը։ Հայաստանի կառավարության առաջնային խնդիրներից մեկը բանակցային գործընթացում Ղարաբաղի սուբյեկտության բարձրացումն է։ Այս մասին Իրանի հայ համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպմանն ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Եվ մենք նախնական խոսել ենք, որ պետք է հանդիպում ունենանք Ադրբեջանի նախագահի հետ։ Դա ըստ էության լինելու է առանց օրակարգի հանդիպում, բայց այդ հանդիպման կարևոր ուղենիշներից մեկը լինելու է բանակցային ֆորմատի քննարկումը, ինչը նշանակում է, քանի դեռ մենք այս ֆորմատի վերաբերյալ ձեռք չենք բերել, այս շփումները, քննարկումները պաշտոնական բանակցություններ համարել չի կարելի։ Ես ասել եմ, որ հանդես եմ գալիս եւ խոսում եմ Հայաստանի անունից, որովհետեւ Հայաստանի վարչապետն եմ, եւ ես չեմ խոսում Արցախի անունից, որովհետեւ Արցախի հանրապետ ունի իր իշխանությունը, իր նախագահը, իր կառավարությունը եւ բանակցային գործընթացում Արցախի անունից պետք է խոսի Արցախի իշխանությունը։ Սա շատ կարեւոր է եւ մենք ամեն ինչ պետք է անենք, որ Արցախը բանակցային գործընթացում սուբյեկտության նոր մակարդակ ունենա, ասել է Փաշինյանը։ Մեկնաբանելով Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, Ադրբեջանի նախագահի աշխատակազմի արտաքին կապերի բաժնի պետ Հիկմետ Հաջինը Ադրթաջի հետ զրույցում ասել է, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման ձևաչափը հայտնի է եւ դրա փոփոխությունը քննարկման թեմա չէ եւ չի կարող լինել։ Բանակցային գործընթացը վարում են Հայաստանն ու Ադրբեջանը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների միջնորդությամբ։ Հայաստանը իշխանափոխությունից հետո Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի ու Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի 3 ՈԱԳ նախարարների 4 հանդիպումները վառ ապացույց են այն բանի, որ բանակցություններն են կացվում այդ ձևաչափով։ Հայաստանի ղեկավարության հայտարարությունները բանակցությունների ձևաչափի փոփոխության մասին բանակցային գործընթացը փակուղի տանելու եւ տապալելու փորձ են։ Դրա պատասխանատվությունը ամբողջությամբ կրում է Հայաստանը, ասել է Հաջիևը։ Այդպիսի կոստ դիսպոզիցիայի պարագայում իրավիճակից դուրս գալու երկու տարբերակ կա. Կամ բանակցությունները սառեցվում են այդ կետում, մինչև չի փոխվում մոտիվացիան, կամ էլ կողմերից մեկինի արդերը չեն դիմանում եւ սկսում են կրակել թնդանոթները։ Հայկական կողմն էլ ասում է, որ իր արդերը պինդ են։ Փաշինյանը հայտարարել է, որ պայմանավորվածությունը խաղաղ կարգավորման քննարկման շուրջ է։ Արդյոք ես այսպիսի հնարավորություններ այսօր տեսնում եմ եւ կարող եմ ասել, որ այդ խոսակցությունների գործընթացում տեսնում եմ որևէ առաջընթաց։ Ցավոք սրտի այդպիսի բան ասել չեմ կարող։ Երբ միջազգային գործընկերները գալիս եւ մեզ հարցնում են, իսկ դուք պատրաստ եք փոխզիջումների, մենք նրանց շատ պարզ պատասխանում ենք։ Իսկ ձեզ ով է ասել, որ այդ հարցի պատասխանողը եւ առաջին պատասխանողը մենք պետք է լինենք։ Իսկ Ադրբեջանին հարցնում եք, իրենք պատրաստ են փոխզիջումների, թե պատրաստ չեն։ Մենք այդ հարցին չենք պատասխանի այնքան ժամանակ, մինչեւ այս հարցին հստակ չի պատասխանել Ադրբեջանը, ասել է ՀՀ վարչապետը։ Նա հավելել է, որ Ադրբեջանն ամեն օր խոսում է սպառնալիքներով։ Եթե որևէ մեկը մտածում է, որ կարող է ուժով կամ սպառնալիքով Ղարաբաղի հարցը լուծել, նա չարաչար սխալվում է։ Չարաչար սխալվում է հենց այն պատճառով, որ հայտասողը չի գիտակցում, որ ինքը գործ ունի ոչ միայն Հայաստանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, այլ համայն հայության հետ, որն այսօր առավել միասնական է, քան երբևէ, նշել է Նիկոլ Փաշինյանը։ Ինչպես է տարածաշրջանի դերակատարները վերաբերվում այդ դիսպոզիցիային։ Իրանցի առաջնորդները հանդես են եկել հակամարտության բացառապես խաղաղ կարգավորման օկտին, իսկ Հայաստանի ԱԺ խոսնակ Արարատ Միրզոյանը ելույթ ունեցավ Ռուսաստանի Պետդումայի ամբիոնից եւ ներկայացրեց Հայաստանի ինքնիշխան շահերը։ Նա նշեց, որ հայ-ռուսական ռազմավարական հարաբերությունները այլընտրանք չունեն։ Միևնույն ժամանակ Արարատ Միրզոյանը մատնանշեց ռուս պատգամավորներին, որոնք Բաքվում մասնակցել էին հակահայ ակցիաների։ Արարատ Միրզոյանի ելույթը կարող է նշանակվել, որ հայ-ռուսական հարաբերություններն անցնում են նոր մակարդակ։ Եթե այսօր Ռուսաստանում Հայաստանի մասին խոսում էին բացառապես արևմուտք Ռուսաստան դիմակայության լույսի ներքո եւ ովում հետ է ամուսնանում, ապա այժմ բարձրաձայնվում են հայկական ինքնիշխան շահերը։ Եթե Հայաստանի ինքնիշխան շահերը Ռուսաստանն ընդունի թշնամաբար, ապա դա կլինի ոչ թե Երևանի, այլ Մոսկվայի խնդիրը։ Այդպիսին է Հայաստանի ուղերձը։ Մոսկվան հակադրված է դրան արձագանքել, այլապես ստիպված կլինի բացահայտ ընդունել, որ Հայաստանի ինքնիշխան շահերը հակադիր են իր շահերի եւ դեռ ռազմավարական գործընկերության ավարտը կազդարարի։ Եվ հայ-ռուսական հարաբերություններում այդպիսի դիսպոզիցիան նույնպես երաշխիք է Արցախյան հարցում Հայաստանի դիրքորոշման համար։